Դուք օրը ցերեկով 60,000 քաղաքացու ձայն գողացել եք։ Դուք մեկ քլիքով գողացել եք 60,000 քաղաքացու ձայն։ Դուք մանդատագողեր եք։ Փորձեք առերեսվել այդ իրականության հետ։ Դուք ժողովրդավարության հետ կապ չունեք այլևս։ Դուք ժողովրդավարության հետ կապ ունեք այնքան, որքան ընդդիմության վրա հարձակվող կարմիր բերետավորները դիվանագիտական արվեստի, բայց մանդատները գողանալով միայն չեք բավարարվել։ Դուք այդ մարդուն հիմա ունեզրկում եք։ Ես երբեք չեմ կիսել Գագիկ Ծառուկյանի քաղաքական ճաշակը, երբեք չեմ կիսել։ Բայց դուք այդ մարդու ձայները գողացել եք, մանդատները գողացել եք, հիմա էլ ոտնձգություն եք իրականացնում իր ունեցվածքի նկատմամբ։ Գործընկերներ ջան, նկատել եք, այդ մարդը Արարատ անունով ինչ ունի, հիմա վերցնում են, ֆիքսել եք դա։ Ես վստահ եմ անգամ, որ ունեցվածքը չի հարցը, այդ ցուցանակներն է հարցը։ Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի ցուցանակը հանելն է երևի հարցը։ Արարատ ցեմենտ գործարանի ցուցանակը հանելն է խնդիրը։ Դարպասներն էլ չի ոնց որ վստահեցնում է։ Ժողովրդավարության բաստիոն էիք, չէ՞ խոստանում։ Ոչ թե բաստիոն, մի ամբողջ թագավորություն եք կառուցել, պարոն Ռուբինյան։ Մի ամբողջ թագավորություն ստի, կեղծիքի, ապօրինությունների, անօրինականությունների, բռնաճնշումների։ Դուք այդ դրա թագավորությունն եք կառուցել։